Նախ չեմ հասկանում, որտեղից է այդ խոսույցը, որ Հայաստանի Հանրապետությունը որևիցե իշխանավոր չի օգտագործում Արցախ կամ Լեռնային Ղարաբաղ արտահայտությունը, չգիտեմ, դրա օրինակը որտեղից է վերցրել, պետական պաշտոնյաները բոլորն էլ դա օգտագործում են։ Այդ դրվակը վերցնել եւ սարքել եւ տարածել, տենց մի քանի անգամ, տենց մի քանի բան արեցիք, էլի տենց ծիծաղացին կանցավ գնաց։ Ինչ վերաբերում է այս տապալելու հետ կապված, մենք ձեզ փրկում ենք, պարոն Մինեսյան, մենք ձեզ օգնում ենք, որովհետև դուք ձեր նախաձեռնության, կարելի ասել, չեմ ուզում այդ բառերով ասեմ, բայց այնուամենայնիվ պատանդն եք այս պայդրությամբ, և դեմք պահպանելու համար ցույց եք տալիս, որ դա ամենակարևոր բանն է, ուղղակի հարց եմ ուզում տալու, երբ որ ձեր ընկալմամբ ենթադրենք, եթե այս օրենքը ընդունվեր, մեր դաշնակից Ռուսաստանի դաշնության նախագահին դատելու էինք Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու համար, բոլորին, այսինքն կարող ենք ֆիքսել, որ Հայաստան դաշինքի քարտուղարը հայտարարում է, որ այս օրենքը ընդունելու պարագայում Ռուսաստանի դաշնության նախագահի նկատմամբ քրեական գործ պետք է հարուցվեր, փաստեցինք, լավ, մեզին սկսած, մեր հետ կապված ինչ ձևի, բոլորին, ֆիքսեցինք, շնորհակալ եմ այդ արձանագրման համար, շատ կարևոր արձանագրում էր, թե չէ մարդիկ կան, ասում են, դու պրոռուսական ընդդիմություն ես անձամբ ճիշտ ասած այդքան չի հավատում, ինչ վերաբերում է աթոռ պահպանելուն, գիտեք ինչ, այդ աթոռը այսօրվա իշխանության, այն աթոռը չի, որը որ դուք սովոր եք և գիտեք, և դուք էլ դա լավ գիտեք, որովհետև եթե նման ձև վերաբերմունքը չլիներ, դուք կուզենայիք օրինակ արտահերտ ընտրություններ անցկացնել և ինքներդ գայիք իշխանության, այլ ոչ թե ինչ-որ կոմիտե ձևավորեիք, որ ինչ-որ մարդիկ, որոնք որ թե քաղաքական առումով գոյություն չունեն և թե ապագա չունեն, իրենցով իշխանություն ձևավորեք, դուք էլ եք հասկանում, չէ, որ հիմա իշխանություն լինելը ամենամեծ խաչն է, որը որ այսօրվա իշխանությունը տանում է և որևիցե մեկը ստեղ կարճած չի, ընդհակառակը, փորձում ենք ամեն ինչ անել, որ հաջորդ իշխանությունը նման խնդիրներ չունենա, խնդրեմ, ուսամ կգնահատեք այն բանը, որ մենք ձեզ օգնեցինք դուրս գալ այս ձեր հերթական ծուղակից, որի մեջ ընկել էիք։